Արտաքսման վտանգի առաջ հայտնված եւս մեկ հայ ընտանիքի պատմություն համաշխարհային լրատվամիջոցների թոփերում է։ Եվրոնյուզը անդրադարձել է Թամրազյաններին։ Ամուսինը, կինը եւ նրանց երեխաները արդեն 9 տարի ապրում են Նիդերլանդներում եւ ինտեգրվել են տեղի հասարակությանը։ Նրանք բազմիցս դիմել են իշխանությանը քաղաքացիության համար, սակայն դատարանը որոշել է նրանց Հայաստան արտաքսել, քանի որ Նիդերլանդները Հայաստանը անվտանգ երկիր է համարում։ Նրանք ճարահատյալ թաքնվել են եկեղեցիներից մեկում, արտաքսումը կանխելու համար արդեն 1 ամիս է ամբողջ երկրից այս եկեղեցի եկած։ Մի քանի հոգևորականներ հերթով շուրջօրյա պատարակ են մատուցում։ Ըստ տեղական օրենքների, ոստիկանությունը ժամերգության ընթացքում չի կարող մտնել եկեղեցու տարածք։ Մեզ նրանց օգնելու մի տարբերակ էր մնացել՝ պատարակ մատուցել։ Այդպես մենք հույս ունենք ուշադրություն հրավիրել այն երեխաների ճակատագրերի վրա, որոնք նման իրավիճակում են հայտնվել։ Կարծում ենք, դա մեր եկեղեցու առաքելությունն է։ Հոգևորականի խոսքով իրենք հասկանում են, որ չեն կարող հավերժ ապաստան տրամադրել հայ ընտանիքին, եւ սա ընդհանրապես ժամանակավոր լուծում է։ Իրավապաշտպանները ահազանգում են, որ Նիդերլանդներում նման իրավիճակում հայտնված ավելի քան 400 երեխա կա։ Վարդան Հովսեփյան, Հայլուր։